Սիրելի հայրենագիտներ, հավատագիտներ, բարեկամներ, ընկերներ, ծանոթ եւ անծանոթներ։ Բոլորսալ շատ դժվար ժամանակներ եք անցնինք։ Աշխարը կարծես կփոխվի օրեոր։ Այլևս կարծես այն աշխարը չէ։ Այսինքն նկատի ունիմ այն առօրյան, որում մեջ բնական մեր օրերը կապրեինք։ Ամեն բան կփոխվի, ժամանակները կփոխվի, մթնոլորտը կփոխվի, կարծես աշխարհի երկինքը մթակնած է, սև ամբեր գուտակված են։ Ամենուրեք անդարագուսություն, անհուսություն, մարդիկ անորոշության մատնված են։ Դժվար բահեր եք անցնինք, դժվար ժամանակները, եւ այդ բոլորը մենք գիտենք Աստուծո կենդանի եւ անսխալական խոսքերում մեջ մեզի նախզգուշացված են եղել։ Բավե անդրադառնանք, մի բահ կանգ առնենք, եվ այս ինչ որ կկատարվի մեր շուրջը, նամանավանդ այս կորոնավիրուսը, որ այդպես կթվա, թե կարծես չի նահանջելու, մինչև մարդկությունը ձունգի առջև տեսնե, ձունգի վրա տեսնե։ Բայց մենք որպես քրիստոնյաներ, հավատքի դեր մարդիկ, գերքենք, սելով դեր խոստումներուտ մեջ կանգնած եմ, ցերքերուտ մեջ է աբակաս, իմ աբաստան, ով իմ աստված, քեզի կհուսամ, քեզի կբաշտեմ։ Do it, the song.
երբեք դու չես փոխվում, դու նույն ես տեղ և երեք և այսօր և հավիտյան, ոստում է